Paul synes, at Celia er lidt gulæg. Jeg skal give noget aften til at læse hende lyd. Du parer ud i mit navn på dagen. Og knaller i landene. I løb for at se lidt gulæg på en næs. Jeg tager en mægge til Zanis pappa, hun har været så havet i med i knæen. Hvor siger du, har udsjerne, når jeg savet dig så til kvælge. Du kan løbe jamen parer ud i. Du synes på fin åkning med, hvor vi siger haskerne. Et tjusnak du tager en forudsynne på vejlæg. Hvor vi siger tjenni, hvor der er stedviskene. Ej læsven, koko, så du tjener op. Vejlæg er tjusnak du tjener, et urakutsynne på genang til det, okay. Her jemmen jæs, hvor vi siger ushad du tjener op. Til ushad du tjener ni asu koski bra. Hvor skal jeg sige jæs, hokser er desværre tjener. Den egen hokser er problemer. Vad ska du vara kättrona och assukoski bra vad vi ser assukoski inka en del tappatiser som det är mörs och bryr sig som det är mörs och bryr sig som det är mörs. Jag skulle säga namn är sås till oss vågor mot sin upp hosar om jag kan ki arkaritsan jana bari mörsi. Så det är så vågor jag kan ki arkaritsan är en kishat jana lia. Jag kan ki arkaritsan med tjej Adam i eleven. Bajs hos galvatsa av kapel. Jeg vil ikke alt have til nys i rang, så jeg vil sige. Så lad os jo ud, en lærtskar tab, en lærtskar nævnsø. Lærtskar hoax, en lærtskar misvare til nød problemer. Bare så jeg ikke alt have til nød, og lade til nød, have til nød. Når jeg vil med en amenor, at du nød kan i sønne. Når jeg nu ikke kan kæmpe, hvor var man ikke så kæmpe, hvis det er det, vi har. Bare så kan jeg være, at jeg snarere vil til unæn, men der var jeg vil sige, lad os jo ud. Men unæn. Ես ուրախ եմ ձեր ձեզ տեսնելու, որ դու կնդրել եք ոչ թե այս աշխարհի կրակի մեջ այլելու սելաս ժողովուրդ, այլ ընտրել եք կակ, գտնեք ձեր տիրոջը այդ խոսքով կերակրվեք զորանակ, հող փառավորվի իր Սուրբ Պարին. Սելաս ժողովուրդ Հիսուս Քրիստոսը Մարկոս ավետարանի մեջ, ուրեմն կարդամ Մարկոս 10-ը, Ոգեր, որ ավետարանը կարդացել է, ես հավատում եմ, որ գիտեն, Մարկոս ավետարանի 10-որդ գրքի ուրեմ է 13-15 խոսքերի մեջ, Հիսուս Քրիստոսը ասում է, որ եթե երեխաների նման չնմանվեք, եկեք հարկայություն չեք մտնի, ես կուզեմ կարդամ, և նրան մոտ երեխաները էին բերում, որ դպչի նրանց, բայց աշակերտները սաստում էին բերողներին. Իս երբ որ Հիսուսը տեսավ, բարկացավ և ասեց նրանց, թույլ տվեք երեխաներին ինձ մոտ գան, և մի արգելեք դրանց, որ այդպիսիններին է Աստծո արգայությունը, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ Աստծո արգայությունը չընդունի երեխայի նման, նա չի ասենք, թե պետ ինչ-որ լանում են անգիտակցաբար են անում, չկա դիտավորալություն ասենք, բայց երբ որ երեխեքը մի քիչ արդեն մեզ անում են, իրանց մեջիտ արտահայտվում է ադամական բնույթը, արտահայտվում են բնույթը, որ անորենը այդ թույլը ցանել այրազմել, ու մենք տեսնում ենք ամանց գնալով, մարդ ինչքան մեծանում է, ընդքան իր դեմքը մռայլվում է, մարդ ինչքան մեծանում է, ընդքան իր մեջ չարություն ավելի արտահայտիչ ադրանում սելաս ժողովուրդ. Ու իվերջում մարդը դարնեմ ա անորենի ծարար, ինքը ծարայիմ ա իրաբինութով, բայց ինքը տերակ չի։ Սելացի ժողովոր, ես կզենան կարդամ Հակոբոսից երոր գլուղ 14-15 խոսկը, Հակոբոսը ստեղ մեզ բացն ա մի ատկախնիք Սելացի ժողովոր, ես կզենան կատեգալ, բայց եթե դար նախանձ և հակարոցկություն ունիք ձեր սղտերյունը մի պարձենակ և սուտ մի ասեք ճշմատության դեղ, այս իմաղթությունը վերևից իսատ չէ, այլ երկրավոր, շնչավոր և դիվական, երկրավոր, շնչավոր, դիվական, իմաղթությունը, Սելասի ժողովուրդ, այս ամենը գալիսա Սելասի ժողովուրդ անորենիս, սրասկից բեղավ ադամական պարտեզի մեջ, սատանան երկնքում ապսամբես տիրոտ էս, տիրոտ տիրոշտ են,
Veç avsta buçan voki silas jugovurt inke satanan oçin inşaso oçi grata khorto inke motikatsav yevayin yevayin ases vor inke yete uti etsaris inke kimana incha chara u incha bari dev hens et chara i bari silas zo janazanelu tsara vori silan chunein iravun utelu Սատանային հաջողվեց որ խափի եւ Եվան այդ գալից գերավ։ Եվ հենց որ Եվան գերավեց ցարիս Սելասի ժողովուրդ, գիտեք գրվածա, չէ՞, որ ուտեք կմեռնեք։ Եվան գերավ։ Եվան մեղանչեց։ Ես չունեմ քուրիկների դեմ որ եմ բացահայտել, սա խորհուրդ է, ես ուզեմ հասկանալ։ Ու ավելի խորն ասեմ, առաջի Տիմոթեոս ուզենամ այդ համարը կարդամ, նոր շարունակել, առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխ 14 խոսքը կարդամ, Պողոս Առաքյալը գրում է ասում է, «Եվ Ադամը չխաբվեցավ, այլ կինը խաբվելով մեկ գործեց»։ Այսեք Պողոս Առաքյալը ասում է, «Ադամը չխաբվեցավ, այլ կինը խաբվելով մեկ գործեց»։ Այսինքն կինը առաջի մեկ գործեց, բայց Սիլասի ժողովուրդ, նայենք տեսնենք, մեղք ինչքան դառնա, մեղք ինչքան ահավոր է, այդ թույնը լսվելով Եվայի մեջ, Եվան կանգ չարավ, այլ Եվայի մեջ արդեն թագավորում էր Սատանայի թույնը, նա այդ պտուղը վերցրեց իր ամուսնուն տված, նայենք գործ արավ, որ Սատանան փապեց իրանը, ինքը շարունակեց Սատանայի գործը, տվեց Եվային, կներեք Ադամին, ու Ադամն է կերա։ Եվ նա պտուղներ է կերա, երբ որ Ադամ ու Կայինը իրար հետ զոհ մատուցանեցին, Աստված նայեց, կներեք Աբելն ու Կայինը, Աստված նայեց Հավելի զոհին, բայց չնայեց Կայինի զոհին Սիլասի ժողովուրդ։ Գիտեք, երբ որ Կայինը ավելի սպանեց, մարերը ավելի շատ կհասկանան, ավելի լավ կհասկանան։ Գիտեք, ինչքան է մայրը իրար Որևանի ծնված երեխուն սիրում, երբ որ մահացավ Հավելը, պատերասիրք Եվանին ծափ քաշեց։ Եվան շատ մեծ ծափ ապրեց, Եվան տեսավ մահը, որը որ Աստված ասել էր ուտելու կմեռնես, Եվան համարում են ես ավելի լավ էր կասել, Տեր, ես մեռնեի, բայց իմ զավակը չմեռնես, թեպետ նա արդեն հոգևորապես մեռավ, եւ դրանից հետո ծնվեց ֆիզիկական մահը, իր զավակը մահացավ, ու նա տեսավ ինչ է մահը։ Բայց եթե այս բանը չաներ, նա Սիլասի ժողովուրդ չես ես ներցալը։ Եվ Աստու խոսքը հաստատ է այսօր եւ մեր կյանքի մեջ։ Սիլասի ժողովուրդ, մեր կյանքի մեջ ունենք շատ աննկատ, անօրենիս այդ տվածը վերցնում ենք։ Այդ տված իմաստությունը, որ նա փափագում էր, որ չար ու բարի իմանա, այսօր մենք էլ ենք օգտագործում։ Դատում ենք, սա ճիշտ է, սա սխալ է, չես եկինք արքայությունը դատողներին չի։ Երկնքի արքայությունը մանուկներինն է, երկնքի արքայությունը տիրոջ պաշտողներինն է, Սիլասի ժողովուրդ, հիմա որտեղից որ մենք ընկել ենք, Աստված ուզում է մեզ նորից ընդեղ տանել, դրա համար գրված է եկավ երկրորդ Ադամ, Հիսուս Քրիստոսը, որ կրկին մեզ նոր օգի, որպեսզի մենք կարողանանք հոգևորապես վայելեն երկնքի արքայությունը, Հիսուսն ասում է երկնքի արքայությունը հենց ձեր ներսում է, Այսօր մենք հնարավորություն ունենք մեր ներսի մեջ իրան վայելել։ Այն ուրախությունը, որը որ Տերը մեզ համար պատրաստել է, մենք վայելել։ Ես համաձայն եմ Սիլասի ժողովուրդ Սուրբ Խոսքի հետ կատարյալ, որ Աստված իր խոսքը պետք է պահի, կգա իր եկեղեցին կտանի, ու երկնքի արքայությանն ենք մենք վայելել, թող ալելույա փառավորվի իրան Սիլասի ժողովուրդ։ Գիտեք, ես ուզում եմ, որ այս մագնավոր իմաստությունը, որ երկրավոր է, շնչավոր է, դիվական է, որ այսօր ինքը թակավորում է, ես տեսնում եմ ինքը ոնց է թակավորում մարդկանց մեջ, ու այս ամբողջ պրոբլեմները դուրս է գալիս դրանից, որ մարդիկ բարում են ոչ թե հոգով, այլ այս մարմնավոր իմաստությունով, ու քանդում են ու սարսափելի վնասներ են բերում իրանց անձային ու շրջապատին Սիլասիով, ոնց որ սա կատարվեց Եվայի Ադամի հետ, ես չեմ ուզում մեր հետ կատարվի, ես ուզում եմ, որ զգուշություն անենք մեր անձին, զգուշություն անենք մեր շրթունքներին, տեղն ասում է, ով որ ոչ, Իր հալ ես ունպես զստի, նա կատարյալ մարդ ասիրասին ժողովուրդ, կարաս սաղ անձը սանձահարես,
از لزوم سان زهر شد دجوار بان حسیل از جهود و زیرانه این مارته برو که هسکانه چشمارتوچونه و در قرانس چشمارتوچون هسکانه دوی که اروخ چه سیل و کی بر لزوم سان زهر دو چه سکاره نبخه ما ارسالتا پلی بانه یه سن کنکی می چپرله و هتو دو چه بس کاشی می دارتی همه یه سن کام غیلا گفت بانه ماسه و هیما قرینه رانس در بانه را کتر بلا یه سسار سپنم تا این زورتونو می لزوم این زورتونو می Սելացի ժողովուրդ, սա մենակ կտեսներ դու երբ որ քո աչքերը նպաստվի։ Ես հավատաց եմ Աստված բոլորին ցույց է տալու ես ամեն սելացի ժողովուրդ։ Ես կուզենա մի քանի համարներ կարդամ, որպեսզի ավելի, ասենք, ավելի հստակ ձեր մեջ այդ խոսքը հաստատվի սելացի ժողովուրդ։ Գիտեք, Հովանեսի 8-րդ գլխի մեջ 41, ասենք այդ 47-ի մեջին, ասենք, Ես կայլի ու ավելի հետ կատարված բանը ասեն գիտեք, ընդեղ Հիսուս Քրիստոսը ինքը երբ որ գալիս են փարիսիցիները իրա մոտ, որ իրան ասենք փորձեն, եւ ընդեղ Հիսուս Քրիստոսը Հովանես 8-ի մեջ իրանց բացում է, թե նրանք ով են։ Հիմա ասելաս ժողովուրդ այդ մարդիկ, որքեր որ գիտեք, իրանք հավատք ունեն, որ իրանք ծնված են Աբրահամից, Եվ իրանց մեջ չկա ինչ-որ խնդիր, միգուցե մենք էլ հանկարծ թե ցոկի չունենանք։ Միգուցե չմտածենք հանկարծ քնած, որ մենք էլ խնդիր չունենք, մենք հասկանում ենք, կամ ինչ-որ մի բան ճիշտ ենք անում կամ հավատացյալ ենք դառել, գիտեք, այս բաները լրի փափան հասել է ժողովուրդ։ Եվ բայց նշեք աշխարհում ինչքան հավատացաներ կան, ինչքան հավատներ կան, բայց կան շատ քիչ հոգևորներ, ասեմ ես, շատ քիչ հոգևորներ։ Հոգևորն ու հավատացյալը խիստ տարբեր են իրար։ Մուսուլմաններն են հավատացյալը, բուդիստներն են հավատացյալը, կարող է քրիստոնյաներն են հավատացյալը, բայց հոգևորը նաև, ով առաջնորդում է հոգով և ճշմարտությունով սիրելի ժողովուրդ։ Դա տարբեր բան է իրարից։ Դե գիտեք իրանք, ես կկարդամ ուրեմն 41-47-ը, դուք ձեր հոր գործերն եք անում, Եվ ասեցին նրան, մենք պորնկությունից չենք ծնված, մենք հայրն ենք, որը Աստված է, Հիսուսն էլ նրանց ասեց, եթե ձեր հայրը Աստված լիներ, ինձ կսիրեիք, որովհետև ես Աստվածանից դուրս եկա, որովհետև ոչ թե իմ անձից եկա, այլ նա ուղարկեց ինձ, ինչու համար իմ խոսքը չեք իմանում, նրա համար, որ դուք չեք կարող իմ խոսքը լսել, դուք ձեր սատանա հորիսն եք։ Եվ կամենում եք ձեր հոր ցանկություններն անել։ Նա սկզբիցը մարդասպան է, եւ ճշմարտության մեջ չկեցավ, որովհետեւ ճշմարտություն չկա նրան։ Երբ որ սուտն է խոսում, իրաններիցն է խոսում, որովհետեւ ստախոս է եւ ստության հայր է։ Բայց ես, որովհետեւ ճշմարտություն եմ խոսում, ինչ եք հավատում։ Ձեզանից ով կարող է ինձ մեղքի համար հանդիմանել։ Բայց եթե ճշմարտություն եմ ասում, ինչու չեք հավատում ինձ։ Աստվածանից լինող է, Աստծո խոսքը լսում է, նրա համար դուք չեք ականջ դնում, որ Աստվածանից չեք։ Սելասի ժողովուրդ, այս խոսքերը իրանք հատխիս խոսքեր, շատ խիս խոսքեր է Սելասի ժողովուրդ։ Հաբելը մահացավ, գրված ասում է, որ Սատանան մարդասպան էր, ճշմարիտ է Սելասի ժողովուրդ, մարդասպան էր, սպանեց, ու միջոցով սպանես, որդից եք ավեզ միատը, դուք ձեր թնդերից եք ձեր մեջ, որդից եք ավեզ միատը, իրացանկներից եք ավեզ միատը, շատ ծնողներ իրան ձեր եխեքին սպանում է, բայց տեղա չէ։ Ոյդ մարդասպանը չիրա ձերով ես գործը չգործեց, այլ նա ծնողների միջոցով գործեց, դու շատ իր եղ ես իրացում։ Դե ինչի արքայությունից զրկվեցին, ուր տարան ես ճանապարհ իրանց, ուր տարան։ Ծնողները ուր տարան իրանց էին, սիրելի ծնողները, լսեցեք, երկնքի արքայությունը ավելի լավն է։ Ես չեմ ուզենա, որ ձեզանից որ մեկը Ադամի Եվանմանը ինձանից սկսած սելացի ժողովուրդ։ Ու ինչու մարդիկ այսօր ավետարանը չեն կարող ասել, Աստծո խոսքը չեն կարող ասել։ Գիտեք, անցած կիրակի ես հենց դրել սրտիս մեջ դրել եմ խոսացի, հենց համարները չկարդացի, հենց շատ համարները եկել։ Ընդամենը մի քույրիկ մոտիկացավ,
ասաղ կտասը համայները ես սերասի ժորը։ Ես իմա հարց եմ տալի, ով ձեզանից այս շապատվա ընթացքում աստվածաշուն ժուպաց ես կորտաց։ Հանդրում եմ ձեզ, ձե անձերը մեկ խապի, եթե մի մարդ ասեն ձեզ վստահովի, Սուրբ խոսքը չի բացն ու չի կարտն, նա մինչ է վեսով սատանայի գերության տակը, ու ինքը վտանգի մեջ է, իրա ընտանիքները վտանգի մեջ, իրա շրջապատները վտանգի մեջ, ինքը չի կարողանի, գրված է, Հիսուսին երբ որ հարցնում են, ասում են դու դևերը սատանով ես, անեմ ասում է սատանը, չի կարա սատանայի դեմ գրվի, կքանդվեն ասում է, նրա թագավորություն, նրա թագավորության դեմ չի դիսկա, այսինքն նա թագավորություն ունի, նա թագավորումը մարդկանց մեջ, ես խնդրում եմ ձեզ ուղղակի, մեկ զանցանի Աստուխոսքը չի փոխվի, Աստուխոսքը ծաղր չի լինի, Աստուխոսքը զորություն ու ճշմարտություն ունի, մինչև ձեր կյանքի օրը, վերջի օրը դուք կտեսնեք, որ նա ճշմարտություն է, Աստված չի թողա, որ դու ես անտեղակ ես աշխարհը, ես ճշմարտություն եմ, դու կարաս ընտրես, չընտրես, բայց ես ճշմարտություն եմ, Աստված քեզ բացելու է, ու դու համոզվելու ես իրենքին, գիտեք, Հակոբուսի մեջ ես կուզենամ 4-րդ գլխից 20-րդ համարը կարդամ, կներեք Հակոբոս 4:7-10 կարդամ, այդ հնազանդեցեք Աստծուն, հակառակեցեք Սատանային, և նա թուփախչի ձեզանից, մոտեցեք Աստծուն, և նա կմոտենա ձեզ, սրբեցեք ձեր ձեռքերը, ով մեղավորներ, և ձեր սրտերը մաքրեցեք, ով երկնքներ, տառապեցեք և սուք արեք, և լացեք, ձեր ծիծաղը թող սուք դառնա, և ձեր ուրախությունը կրտնություն, խոնարհեցեք տիրոջ առաջին, և նա կբարձրացնի ձեզ, հարավոր բիսը, ոգեր, որ կարդացել են ավետարանը գիտեն, կամլսել են, եվ որ Հիսուս Քրիստոսին իրանք տանում են հաճելության, լացում են կանայք Հիսուսի վրա, Հիսուս նացնում մեկ լացի են վրա, լացեցեք ում վրա, Ոյդ որգանից սկսվեց լացելը, լացելը մենակ Հիսուսից հետո չէր, մինչը պատել է, իմի սելի ասի ժողովուրդ, ասը խոսն ասմա, որպիսի ասմա սալնի, տարապեցեք և սուկ ալք, և լացել եք ձեր դիծաղը թող սուկ դարնա, և ձեր ուրախությունը կրտնություն, այն մարմնավոր ուրախությունը, որը որ դու վայելը մեզ, մինչ այդ նա սուղ չդարնա, դու չտենած, որ այդ մարմնավոր ուրախությունը կեզ խորուստ ատան։ Այն ամենը, որ կեզ հրապորում ես աշխարհով, եվ այն հրապորես, ասմա տեսնելու համար, հաճելի է ծառայեց, իրան փափագելի է, գիտելու համար, և ես աշխարհներա կեզ փափագելի, մինչև սա կեզ համար տխրություն չդարնա այդ ուրախությունը, ու դու սուղ չանես բանձի վրա, դու չես կարող գործնես, այդքան հեշտ չի, ես սիրել ես ժողովուրդ, ես մի ժամանակ սա չէի հասկանում, ու գիտեք, ես ինձ ուզում էի, բայց չես տասնում, փորձում էի, չես տասնում, ես հասկացա, մինչև ես չլացեմ, մինչև այդ ուրախությունը, որը որ ինձ խաբել է Սատանան, որ դա բնավ ուրախություն չի, այդ ուրախությունը սուղ չդառնա, ու իմ մեջ թագավորի ճշմարիտ ուրախությունը, ասի ժողովուրդ, այդ ես չեմ կարատնայիս, թեպետ հավատացալ ունեմ, ասեմ ձեզ հավատացալ ունեմ, գուցե շատ հավետությալների վիճակը դեր ունեմ, մինչև այն ուրախությունը կումեզ, որ կայս աշխարհի սուք չդառնա, դու չլացես, չողբաս տիրոջ առաջ, կու ընտանիքի, կու երեխեքի մար, կու անձի մար, դու չես կարող, անհնարա, ացու խոսքը հալիցանաց երկիտն ու երկիտն ասնի, բայց ես խոսքը չի հասնի սերեցի ժողովուրդ,
他们哈瓦当对去哈瓦当上面哈瓦给想到的是，把这是好事给释放。也是说，男士来去就好，或是阿哥不是耶利基达就提没去，安拉达南哈就过嘛。باید ورینی ماستوچونه نخ یه وراد سوپه هیتو خرار هست هلو بگر موچی نوز یه باری پتونه رو لیکه انگوک ناسه انگیخ سلاس جورورد یه پر سوپ هکی اکاوت اشخار اونست هست اشکفتنی برا و اشکفتنه سیسین ویلیل جورچونه ننم قطره دورا خوچان نوچه و اصول سر پاکی میز آخری من که پتکا ویلی از زوری چونی که پس من که پتکا اندرین کام یک نواش ارکای چونه کام گیدوچان چاری باری گیدوچان چار چاری باری گیدوچان چار از یک راور ایماستو چونه یک راور ایماستو چونه بارو باش شنچاور از دیوکانه نه آن دو سفسافه نیبایی میشکن کنیش و آهورا یه استثنا باید یه فرم اینکن ترینگیت نه اینی ماستو چون سیلاسی یک دوست مکیان کن اسکوزم کارتم عرقاز اوته ارد گلوخ سیلی جاگا بود عرق چی خوزکی اسکوزنم کارتم از این کانه گرانیلی نسیم که از خوزکه اسکوزنم دوبلوریف کارتم جامنا که اتکان شد چی از کانی بود که دین گوش شده تا به دارن چک باسم دست که زنم بسو کارتان تو کل سکسی لک چی آها این مستوچون کانچومه یه هنچار زنی داریس باسره ای گلخی پاگوست نری برا شاوی نری مشتر کامیناز درنری مود کاغاکی مود کریم درنری متنلو تیخ آغا کنه کانچو مای ماستو چونه بولو سیلاسی جو بولیس چلی گول میکا اسی بوش گیش چکیده کانچو مای خوزکا بور دو بلسه چیک میکیچ آراج انده پاس ما دوک موده چیک اسون یه نا کموتی ما چیز اسلا سیلا تیخ نا از میر کوب نا اسون مودی کانه سیلاسی جو و اینکه کانچو مای بور میک مودی کانه کیده Ով անմիտներ, իմաստությունը հասկացեք և ով հիմարներ, խելք հասկացեք։ Լսեցեք, որովհետև ազնի բաներ եմ խոսում և իմ շոտունքները պիտի բանան ուղղ բանում, որ իմ քիմքը ճշմարտություն է խոսելու և իմ շոտունքների համար պիղծ է անզգամությունը։ Բերանիս բոլոր խոսքերը արդարության են։ Նրանց մեջ դարձված ես ծուղբան չկա, նրանք ամեն ներ արդամ 31 խոսկից ուրախանում էի նրա երկրի աշխարքումը և իմ զվարծությունը մարդկանց որդիների հետ էր և հիմա որդյակները, լսեցեք ինձ և երանի նրան, որ պահում է իմ ճանապարհը Երյանի այն մարդին, որ ինչ մտիք է անում, որ ամեն օր հսկում է իմ դրների մոր և իմ դրան դիքի մուտքերը պահում է, որովհետև ինձ գտնողը կյանք է կտել և տերիցը շնոր կստանա, բայց ինձ դեմ մեղանչողը կվնասի ինչ հոգի, բոլոր ինչ ատողները մահն է սիրում։ Սելասի ժողովուրդ, սիրողը ինքը կանի, սերն ու ատելությունը իրար ուղիղ հակառակ բաները Ով որ որ ուզում է որ ինքը են որ զրգվել է, որ խապել այանանով ենը ու կցել է իրակապանքի մեջ, իրակայթախության մեջ, որպիսին այդ ազատագրի պետք է բացի ասը խոսկը ու պետք է ճշմարտությունը պատրի։ Հիսուսն ասում է ինձ երկրպագողները պետք է երկրպագեն հոգով և ճշմարտությունը։ Ասու խոսկը ես չոմ ուզում սելացի ժողովուրդ, ձեր տների մեջ լինի, բայ դու գերակ չաղորդակցվեք։ Ես ուզում եմ, որ դու գերակրվեք ամենոր ասու խոսկը։ Ճշմարտությունը հենց է գիտը Քրիստոսը խոսկը ներկայացել, հելու չի զզանից։
Yedinci arkayısan canavara silahsız yoğurursaydı. Uruşu çıkar. Entere gerekmeyin imat için. Bor bor xavara, tez ahli. Yedinci imat için de şahat şimdi için de şahat. Şahat borzeş kanı. Kurakhana cersiştir. Uduk ez yedgi ver ki ve eleyi getir rafıçın. Silahsız yoğurur. Ես չեմ ուզում, որ ձեզանից մեկը խաբված լինի։ Դուք բոլոր կարդացել եք կորինթացիների մեջ, առաջին կորինթացի 13-րդ գլխի մեջ, թե ինչ ասել։ Այս սերը հենց նեն չի։ Այս սերը այն ժամանակը մարդի մեջ թագավորում, երբ որ մարդը արդեն իր մեջ ունենում այս երկինքի թագավորությունը։ Որտեղ երկինքի թագավորությունն է հենց սերը, Աստվածը հենց սեր։ Եթե քո մեջ չկա երկինքի արքայությունը, դու մի խաբի, դու սեր չունես ոչ մեկի նկատմամբ։ Բացի քու ցանկություն, բացի քու եսը, բացի քու անձը, ոչ մեկին չես սիրում։ Երբ որ քու ճշմարտության դեմ, որը որ դու քեզ օրենք ես հաստատել, մեկը, ով էլ որ լինի, կամ մի քու դեմ, ով քու ճշմարտությունը դու կարգուցի, դու նրան կկարգուցես։ Որովհետև դու պաշտում ես ոչ թե երկնային Աստծուն, այլ դու պաշտում ես Սատանային։ Սատանան քո մեջ երևում է ոնց ես դու պաշտում, որ դու հպարտությունով լսված ես։ Մի մարդ, որը որ հպարտությունով լսված է, սիրա ժողովուրդ, որը որ հեզությունով խոնարհություն լսած չէ, նա դեռ այն հին Ադամի Եվայի ժառանգած թագավորության մեջ։ Ինքը չգիտի, ինքս անում է անգիտակցաբար, բայց իրա գործերը ցույց են տալիս։ Հիսուսն ասավ իրանց գործերով զանազանեց այս երկրում։ Ես խնդրում եմ ձեզ, որ ուշադրի լինեք։ Սիրելի մայրեր, սիրելի հայրեր, ուշադիր եղեք, չկորցնեք այն ողորմությունը, որ Աստված ձեզ արել է, չկորցնեք, հնդրում եմ ձեզ, Աստված ծաղս չի լինի սիրած ժողովուրդ։ Ես ուզում եմ պարտամ Ռոմեացիների 14-րդ գլխից 17 խոսքը, ավելի լավ է սիրած ժողովուրդ երկինքի արդարությունը կարելել ես ամսմաչ։ Այդ տարապանքը, որ մարդիկ ապրում են, սա չի եղել ասում նպատակը, որ մարդը այս տարապանքը կաշի։ Բայց Աստված ուզեցավ, որ մարդը սիրելաս ժողովուրդ մի ուրիշ երանելի կյանք ապրի։ Այս երանելի կյանքը Պողոս առաքյալը գրում է, թե ինչ է իրանից ներկայացնում։ Ռոմեացիների 14:6 վերջին խոսքերը ասել ասում։ Ասնե ես կպարտամ ուրեմն 14 խոսքերը կարտամ, չէ՞ կներ վերջինը։ Որովհետև Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն եւ խաղություն եւ ուրախություն։ Սուր հոգով Սիրելի ժողովուրդ, առանց Սուրբ Հոգի մենք սա չենք կարող։ Իսկ եթե ձեր մեջ չկա այդ խաղությունը, ձեր մեջ չկա այդ արդարությունը, ձեր մեջ չի գործում Սիրելի ժողովուրդ, դեք Աստծո արդարության այդ բոլոր բարի գտուկները նշանակում է, որ ձեր մեջ հնդիրներ կան։ Բերեք մենք մեր անձերը չխաբենք, բերեք մենք սրտանց խոստովանենք, ու տեսնենք մեր անձերը։ Սիրելի Հոգի, եթե քո կարգ ու մեջ երանելի ես ասում, իսկ եթե չկա, ես կուզենամ, որ երանելին նման դեք, որ Մատթեոս Ավետարանի 5-րդ գլխի մեջ ասում է երանելիները, եթե կուզեք գնացեք կարդացեք, ովքեր են երանելիները, իրոք այս երանելիները ստեղից դու երանելի ես, եթե կունես կնոջը։ Իսկ եթե կունել չունես, ես չեմ ուզենալ, որ դու երանելի մեջ չունես, ու եթե դու եկել ես այսօր ես վայրը, Աստված քեզ շատ ասել, Աստված քեզ բերել է, որպեսզի իր գրքն առնի, ու դու չծառայես անելին, հերիք է ինչքան կանչվեցիր ու ծառայեցիր, հերիք է ինչքան, որ ինքը քեզ խաբեց, ինքը խաբեց բավ մարդասպանը, վերջում քեզ ասպանելու։ Ինչքան որ քեզանով կհաջողվի, որպես զենք քեզ կօգտագործի, կսպանի ես աշխարհի մեջ, վերջում էլ քեզ կսպանելու։
三四年接连收入，三四年欧服去干吧，干吧，看你有时干吧，干吧，七国三年是乌里斯内林开始黑的，撒旦那很显然就是没进去的是呢，那也得不是了，那他不是了，你咋来呢？咋来不也干活不开始了啦？我估计俺们那啥萝卜不吃呢，我开始得吃了，开始的嘛。Και σε μαρίδα αλλούνα τάπε. Όλοι που περιβέσαι ο άγοντα να κάνουν πιάν κουμινά. Για σέλα ασάχμαν μέσα σέλα στη γεωγούρτα. Εσ κέμιζον βόλ μεζάνεις βόλεβεσι με κύβρα. Εσ χωσιέ τσανουτσούν δαρνά. Εσ κουζενάμ τσανουτσούν σατανά ιδάλι κανβίρα τα καβολουτσούν περνικίνς. Ωγές χωσιέ να τσαρτάπανσις εσαρτέλ μέτς. Ουλά βογολουτσούν εγκαώ. Εσ κουζενάμ ο σεφτάνς αμήν χωκί αγούρτ κάνει. Ουλάν τσχαπί. Μέκα σέλε χωκί. Δουγνάλου ες, ουκιάνκε και τσουτσατάλου. Και σμαρτουτσούνε τσουτσατάλου αμένε. Και σμαρτουτσούνε ίνκα τακούντσι, ίνκα λούσα, ερεβαλούα. Αγάκι γνάσες κασέλου, σάβες κασέλου, νεχοτσούνες κασέλου. Γιατί δου αιτιός κάνσε σεντουνές. Γιατί δου έτσι δαρνάς, εν δεχείς βόρδεγει ο βάιρες εν γε. Γιατί δου έτσι σμαρτουτσάν και να πάρε τσουζενάς καλές. Γιατί δου σένιο χαβουτσούνε τσουζενάς βολελνί. Γιατί τσουζενάς ο κουπατουγνέρες σε ουχάγουτσούν λένε, που κουπατουγνέρε κιάνξε λένε, γιατί τσουζενάς ο αστβάς κεζάνο τακαβολής σειραλάς ο γεωγούρ. Γνάσες χαρσέλου, τσάβες χαρσέλου. Χάνσε μεν ο χωκή, δάρτσι δεπί κούγε να ουρ χάιρε, δάπι σε κου άρα λίτσε, δάρτσι αστουχώστε, κάρτα αστουχώστε, απρί τυροχέ, βαίλίρα νεπτάρτσουν ηρά ουραχουτσούνε. Χάνσε μεν τζες, τζέραν ζέρα να έτσε, Εκεί αγωκήγαν, το αμήν ανς, ίνον ανχατακάν, λάτσι ήρα ανζίβρα, βογβά ήρα ανζίβρα, χαντή τρότ βογολμουσούνε, το παραβολβή ήρα ανούνε, ουκάνε δί αρέ.